Նախքան 7-ին անցնելը խնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Պուտինը արագ եւ կտրուկ անակնկալի է բերել էր Դողանին։ Կենտրոնական այցի իրադարձություններին միջամտելով Պուտինը արել է հետեւյալը։ Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև շփման եւ մրցակցության նոր տակ կետ։ Ռուսաստանի արագ ու կտրուկ քայլը անակնկալի է բերել էր Դողանին, ով մինչեւ այս ինքներ անակնկալի բերում Ռուսաստանի։ Կենտրոնական այցի տեղի ունեցող իրադարձություններին միջամտելով Պուտինը կանգնեց Էրդողանի պլանների ճանապարհին։ Թուրք քաղաքական գործիչներն արդեն անընդունելի են որակել Ռուսաստանի ՀԱՊԿ-ի ներխուժումը Կենտրոնական Ասիա։ Թուրքիան արդեն բարձրաձայնում է, որ Ղազախստանին պետք է օգնել միայն թուրքական պետությունների կազմակերպության խաղապահները, սակայն վերջիններս չեն հասցրել նման ռազմական կազմավորումներ ստեղծել։ Հունվարի 11-ին արդեն նշանակված է թուրքական պետությունների կազմակերպության երկրների արտահետ տեսակոնֆերանսը, քննարկելու Ղազախստանում իրադարձությունների զարգացումը։ Հետաքրքիրը ինչպիսին կլինեն Թուրքիայի հարաբերությունները Ռուսաստանի հետ Կենտրոնական Այսեի դեպքերից հետո։ Միանշանակ է, որ Էրդողանը իր ձիով քայլը անելու է, որից հետո կշարունակեն համագործակցությունը, թե կամաց կսկսվի սառելու գործընթացը, իսկ առաջում թուրքական հայտնի թերթի վերնագիր Պուտինը գրավել է Կենտրոնական Ասիան։ ԱՄՆ-ն եւ ՆԱՏՕ-ն մերժեցին Ռուսաստանի վերջնագիրը։ Ոչ մի երկիր իրավունք չունի բռնի ուժով փոխել մյուսի սահմանները։ Ոչ մի երկիր իրավունք չունի մյուսին քաղաքականություն թելադրել կամ ցույց տալ, թե ում հետ կապեր պահպանի։ Ոչ մի երկիր չի կարող ազատության գոտիներ հաստատել։ Այս հայեցակարգը պետք է նետվի պատմության աղբարկը։ Այս մասին ասել է ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը 2021 թվականի դեկտեմբերին, այն բանից հետո, երբ Ռուսաստանը վերջնագիր ներկայացրեց, դուրս բերեց ՆԱՏՕ-ի զորքերը արևելյան Եվրոպայից եւ չընդլայնվել խորհրդային տարածքում։ ԱՄՆ-ի, ՆԱՏՕ-ի եւ Ռուսաստանի միջև բանակցությունները կսկսվեն հաջորդ շաբաթ, եւ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը արդեն զգուշացնում է, որ Ռուսաստանը կարող է չհամաձայնվել եւ ներխուժել Ուկրաինա։ Դա տեղի է ունենում Կենտրոնական Ասիայում իրադարձությունների ֆոնին, որտեղ Ռուսաստանը առաջին անգամ ՀԱՊԿ զորքերը մտցրել, որպեսզի ռազմական միջամտությունը նման չլինի ինտերվենցիայի։ Բլինքենը նշել է, որ Կենտրոնական Ասիայի դիմումը ՀԱՊԿ-ին հարցեր է առաջացնում Վաշինգտոնում։ Ըստ ԱՄՆ-ի, Կենտրոնական Ասիան ունի բավականաչափ ռեսուրսներ իրավիճակը ինքնուրույն կարգավորելու համար։ Անհասկանալի է, թե ինչու են նրանք արտաքին օգնության կարիք զգացել, ասել է պետքարտուղարը։ Բլինքենը ասել է, որ Ռուսաստանը, որը տասնյակ հազարավոր զինծառայողներ է կենտրոնացրել Ուկրաինայի հետ սահմանի երկայնքով, ամբողջ աշխարհի գլուխը տանում է, ներկայացնելով իր պահանջները եվրոպական անվտանգությանը առնչվող հարցերի վերաբերյալ։ Ոչ ոք չի զարմանա, եթե Ռուսաստանը սադրանք կամ միջադեպ հրահրի, իսկ հետո փորձի այն օգտագործել ռազմական միջամտությունը արդարացնելու համար, հուսալով, որ երբ աշխարհը հասկանա, որ դա խորամանկություն է, արդեն ուշ կլինի, ասել է Բլինքենը։ Բլինքենը ասել է, որ բանակցությունների ընթացքում ուշադրության կենտրոնում է լինելու Ռուսաստանի ագրեսիան Ուկրաինայի դեմ։ Մենք չենք շեղվելու այս հարցից, որովհետև այն, ինչ տեղի է ունենում Ուկրաինայում, վերաբերվում է ոչ միայն Ուկրաինային, այլև Մոսկվայի ապակայունացնող վտանգավոր եւ հաջող անօրինական բարքագծի ավելի լայն մոդելի մի մասն է, որը փորձում է ստեղծել ազդեցության գոտի, որը ընդգրկում է այն երկրները, որոնք նախկինում եղել են խորհրդային միության իշխանության տակ, ասել է Բլինքենը։ ՆԱՏՕ-ն զիջումների չի գնա, առանձին վերցրած յուրաքանչյուր պետության դաշինքը անդամակցելու կամ չանդամակցելու հարցում ինքնուրույն ընտրելու իրավունքի պահպանման հարցում։ Այս մասին լրագրողների հետ հանդիպման ժամանակ հայտարարել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Մենք չենք կարող հայտնվել այնպիսի իրավիճակում, երբ կունենանք ՆԱՏՕ-ի երկրորդային անդամները, որոնց ՆԱՏՕ-ին որպես դաշինք թույլ չի տրվել պաշտպանել, ասել է Ստոլտենբերգը։ ՆԱՏՕ-ն կմասնակցի Ռուսաստանի հետ անկեղծ եւ սկզբունքային երկխոսության, սակայն մենք պետք է պատրաստ լինենք դիվանագիտական ցախողման հավանականությանը, շարունակել է Ստոլտենբերգը։ Ուկրաինան ինքնիշխան անկախ երկիր է եւ ունի պաշտպանության իրավունք, ասել է Ստոլտենբերգը։ Պուտինը առաջարկել է ՆԱՏՕ-ի հետ քննարկել անցյալին ազդեցության գոտիների վերադառնալու հարցը, ինչը կնշանակի, որ Ռուսաստանը կվերականգնի Յալթայի համաձայնագրերի ոգին, ասել է Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար ԵՄ-ում նախագահող Լե Դրիանը, նկատի ունենալով երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ դաշնակից ներությունների համաժողովը, որը տեղի ունեցավ 1945 թվականի փետրվարին, երբ խորհրդային միությունը վերահսկողություն ստացավ իր արևելա եվրոպական հարևանների վրա։